Մեսրոպ Մաշտոցի անվան հինձերագրերի գիտահետազոտական ինստիտուտ հիմնադրամի և Արցախի պետական համալսարանի միջև փոխգործակցության հուշագիր է ստորագրվում, որով գիտական հետազոտություն իրականացնելու նպատակով ձեռագիր, արխիվային և տպագիր ֆոնդերից օգտվելու, աշխարհի հայ գիտական կենտրոնների հետ գիտական կապերի խորացման ու ամրապնդման նոր հնարավորություններ են ստեղծվում։ Պիտի ուժեղացնենք գիտահետազոտական բաղադրիչը։ Գանձասարի այս մեր կենտրոնում ապագա մասնագետները հենց պիտի լինեն առաջին հերթին Արցախի պետական համալսարանի ձևավորած մասնագետները, պատմաբաններ, բանասերներ, արվեստաբաններ։ Մինչև հուշագրի ստորագրումը մենք գիտխորդում որոշում ընդունեցինք, որ Արցախի պետական համալսարանում յուրաքանչյուր գիտաժողով, որ երբևէ պետք է տեղի ունենա, մենք պարտադիր փուլերից մեկը անցկացնենք Գանձասարի մասնաճյուղի մատենադարանի։ Մատենադարան Գանձասար գիտամշակութային կենտրոնը, որտեղ ստորագրվեց պատմական հուշագիրը, 4 տարի առաջ բացվելով գիտության տաճար դառնալու հավակնություն ուներ։ Աստիճանաբար այն իրական քայլերի է վերածվում։ Այսօր տեղի ունեցած երկրորդ կարևոր իրադարձությունը էլեկտրոնային գրադարանի բացումն էր, որը հնարավորություն է տալիս անմիջական կապ հաստատել մատենադարանի հետ, հայտ ներկայացնել ու հետաքրքրող ծրագիրը ստանալ։ Գրադարանի առաջին հաճախորդը նախագահ Բակո Սահակյանն էր, հայտնել 7-րդ տարի Բեհամոր ավետարանի Արանի մասով էր։ Ամենահին ամբողջական մագաղաթե ծրագիր Մատյանը, որը Երևանի Մատենադարանի ծրագրերում համարակալված է 10,680 համարի տակ ու որի վրա երթվել են նորանկախ Հայաստանի բոլոր նախագահները, Արցախի նախագահի տրամադրության տակ էր։ Մենք ստեղծեցինք ուղիղ կապ Երևանի Մաշտոցյան Մատենադարանի սերվերի հետ և մի քանի համակարգիչներ այս պահին այդ կապի մեջ են։ Եթե ընթերցողը նայում է ձեռագրացուցակը կամ ասենք թե արխիվային հաստատքներն իրեն հետաքրքրում եւ պատվեր է գրում, այդ պատվերի հիման վրա նա կարող է նույնպիսի սպասարկում, նույնպիսի ծառայություն ստանալ, ինչպես Երևանի Մաշտոցյան Մատենադարանը։ Շուրջ 20,000 ձեռագիր Մատենադարանի եւ հարյուրավոր հազարների հասնող արխիվային վավերագրերը եւ բոլոր տեսակի փաստաթղթերը իր տրամադրության տակ են։ Ընդհանրապես, ասենք, 1 կամ 2 օր ուրեմն հետո նա ստանում է իր պատվերը, ինչպես ինչ որ պատվիրել էր։ Այս պահի դրությամբ թվայնացված է Մատենադարանի ծրագրերի 30%-ը, կթվայնացվեն նաև կաթողիկոսական դիվանի նյութերը, մայրաթորը կաչակցի, իսկ Արցախում ստեղծված հնարավորությունների համար շնորհակալագրերի հասցեատերերը Մարտակերտի շրջվարչակազմի ղեկավար Էդգար Հարությունյանն ու Ղարաբաղ Տելեկոմ ընկերության գլխավոր տնօրեն Կարեկին Օդաբաշյանն են։ Առանց արագ կապի էլեկտրոնային գրադարանը իր գործառույթները հավուր պատշաճի իրականացնել չի կարող։ Մարինա Մկրտչյան, Մհեր Մկրտչյան, օր